Ես ուզում եմ 1-2 բառ ասել Սյունիքի և Գեղարքունիքի մարզերում սահմանային իրադրության հետ կապված։ Պաշտպանության նախարարությունը ամենօրյա ռեժիմով տեղեկատվություն է տալիս հանրությանը ստեղծված իրավիճակի մասին։ Իրադրությունը կայուն է, բայց լարված, բայց մյուս կողմից պետք է ընդգծեմ, որ անընդունելի մեզ համար, որովհետև մեր դիրքորոշումը հստակ է և միանշանակ, Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները պետք է լքեն Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքը։ Իհարկե մեր զինված ուժերը իրականացնում են մարտավարական բնույթի գործողություններ, բայց մեր դիրքորոշումը այն է, որ այս իրավիճակը պետք է լուծվի դիվանագիտական ճանապարով, խաղաղ ճանապարով, և սա մեր առաջնային մոտեցումը և նպատակն է։ Դուք տեղյակ եք, որ մենք դիմել ենք հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության ընթացակարգերով որոշակի գործառույթներ իրականացնելու հարցով, մասնավորապես գիտեք, որ գոյություն ունի ճգնաժամային իրավիճակներում արձագանքման հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության կանոնակարգ, և մենք այն կանոնակարգին համաձայն գործողություններ իրականացնելու ենք։ Ընդհանուր առմամբ մենք շարունակում ենք կոնսուլտացիաները ՀԱՊԿ շրջանակներում, գուցե գործընթացը ցանկալի արագությամբ չի ընթանում, բայց հավաքական անվտանգության մեխանիզմները կան, և մենք շարունակում ենք հետևողական աշխատանքը դրանք գործարկելու ուղղությամբ, նաև շարունակելու ենք դիվանագիտական ջանքերի գործադրումը, միջազգային հանրությանը իրադրության մասին ամբողջական տեղեկատվություն տալու և Ադրբեջանի վրա միջազգային ճնշումը մեծացնելու ուղղությամբ։ Շարունակելու ենք բնականաբար աշխատանքը մեր ռազմավարական գործընկերոջ Ռուսաստանի Դաշնության հետ։ Տեղյակ եք նաև, որ աջակցության խնդրանքով դիմել եմ Ռուսաստանի նախագահին, և կոնսուլտացիաները այս ուղղությամբ նույնպես կշարունակվեն։ Ընդհանուր առմամբ Ադրբեջանի գործողությունները համարում եմ ապակառուցողական, նրանք տարածաշրջանի լարվածությունը ավելացնելուն միտված քայլեր են ձեռնարկում։ Մեր գնահատումն այն է, որ նրանք այս գործողություններով փորձում են վիժեցնել նոյեմբերի 9-ին և հունվարի 11-ին հայտարարությունների հետագա իրագործումը։ Հիշեցնեմ, հունվարի 11-ի հայտարարությունը վերաբերվում էր տարածաշրջանային կոմունիկացիաների բացմանը և տարածքի բեռնափոխադրման հարցերի կարգավորմանը։ Ուզում եմ ընդգծել, որ Հայաստանի Հանրապետությունը ոչ միայն շահագրգիռ է տարածաշրջանային կոմունիկացիաների բացմամբ, այլև սա համարում ենք մեզ համար կարևոր տնտեսական առաջնահերթություններից մեկը, բայց նաև ուզում եմ կրկին անգամ ընդգծել, որ Հայաստանը երբեք չի քննարկել և չի քննարկելու միջանցքային որևէ տրամաբանություն։ Մենք խոսում ենք տարածաշրջանի կոմունիկացիաների բացման մասին, և ընդհանուր առմամբ ասեմ ձեզ, մեր տպավորությունը այն էր և շարունակում է այն մնալ, որ Եռակող հանձնաժողովը Ռուսաստանի, Հայաստանի և Ադրբեջանի փոխվարչապետերի կողմից գլխավորվող բավականին արդյունավետ և կառուցողական աշխատանք է տարել, և մնում է այդ աշխատանքների արդյունքները իմպլիմենտացնելու մասին մտածել, և տարօրինակ է, որ այդ փուլում իրագործվեց այս սադրանքը։ Էլի կրկին ուզում եմ ընդգծել, որովհետև շատ կարևոր է, այսպես ասած, թացը չորից տարբերել։ Տարածաշրջանի կոմունիկացիաների բացումը ոչ միայն ընդունելի է Հայաստանի Հանրապետության համար, այլ մեզ համար կարևոր առաջնահերթություն է, որովհետև այն պայմանավորվածությունները, որ մենք ունենք, համաձայն այդ պայմանավորվածությունների Հայաստանը ստանում է երկաթուղային հաղորդակցություն Իրանի Իսլամական Հանրապետության հետ և Ռուսաստանի Դաշնության հետ։ Իհարկե նաև Ադրբեջանն է ստանում երկաթուղային հաղորդակցություն Նախճևանի հետ։ Խոսքը բեռնափոխադրումների մասին է, իհարկե, և իհարկե հետագայում նաև ընդհանուր իրավիճակի կարգավորման դեպքում կարելի է քննարկել նաև այդ ուղություններով ուղևորափոխադրումների հարցը։ Ինչ եմ ասում, մենք պետք է տարբերակենք իրարից, որովհետև ճանապարհների բացումը, այո, մեզ համար կարևոր է,
մենք հունվարի 11-ի հայտարարությունը ստորագրել ենք, քանի որ այդ հայտարարությունը բխում է մեր շահերից, մենք հետևականորեն աշխատելու ենք տարածաշրջանի կոմունիկացիաների բացման ուղղությամբ, բայց ինչու եմ ես այս մասին ասում, որովհետև ես զգում եմ, որ հանրային դիսկուրսում փորձ է արվում սա նույնականացնել ինչ-որ միջանցքների մասին խոսակցության հետ։ Միջանցքային տրամաբանությամբ հարց Հայաստանի Հանրապետությունը չի քննարկել, չի քննարկում և չի քննարկելու։ Ուզում եմ նաև ընդգծել հետևյալը, որ հարցի էությունը հենց այսպիսին է և մենք հենց այդ տրամաբանությամբ ենք առաջնորդվելու, ինչ վերաբերվում է սահմանային իրադրությանը, կրկին ասում եմ, որ մեզ համար դիրքորոշումը միանշանակ է, Ադրբեջանի զինված ուժերը պետք է դուրս գան Հայաստանի ինքնիշխան տարածքից։ Ես ուզում եմ ընդգծել, որ այստեղ տվյալ դեպքում դեմարկացիա և դիլիմիտացիայի մասին խոսակցությունները տեղին չեն, և կրկին ուզում եմ ընդգծել, որ Հայաստանը դիվանագիտական ջանքերը շարունակում է հարցը լուծելու համար, իհարկե սա չի նշանակում, որ մեր զինված ուժերը հանգործության են մատնված, զինված ուժերն էլ իրենց հերթին իրականացնում են մարտավարական բնույթի գործողություններ, բայց մեր առաջնահերթությունն է և խնդիրն է, որ թույլ չտալ, որ իրավիճակը որևէ ձևով դուրս գա վերահսկողությունից։